շարունակել այն թեման, որը փոքրինչ քննարկեցինք ավականու նիստի ընթացքում, որը մասնավորապես վերաբերում է քաղաքապետի լիազորությունների կատարմանը, որը իրականացվում եւ տեղակալների, որը իրականացվում է 48-րդ հոդվածի հիմքով, եւ հիշեցնեմ, թեման վերաբերում է նրան, որ մի քանի օր շարունակ քաղաքապետի լիազորությունները իրականացվել է մի պաշտոնյայի կողմից, ով չուներ նման օրենքով վերապահված հնարավորություն, եւ հնչեց պարզաբանում այն մասին, որ քաղաքապետի հանձնարարությամբ քաղաքապետի տեղակալները կարող են իրականացնել նաեւ այլ լիազորություններ, եթե այս փաստարկը իրավական ճշգրտության հետ որևէ առնչություն ունենար, նշանակում է, որ քաղաքապետը կարող էր իր որոշմամբ ցանկացած պահին, անկախ նրանից նա արձակուրդում է գտնվում թե ոչ, իր լիազորությունները, օրինակ քաղաքապետի որոշում ստորագրելը, վերապահեր այն անձին, ով հնչեցրեց այդ միտքը, ուստի այս դրույթը չի կարող գործել քաղաքապետի բացառիկ լիազորությունների իրականացման վրա։ Հաջորդ բանը, որը ես ցանկանում եմ արձանագրել եւ դրա վերաբերյալ հարց հղել, վերաբերում է իրավաբանական վարչության գործառույթներին, մասնավորապես այն կարգավորումներով, ինչը որ սահմանում է գործառույթը իրավաբանական վարչության, սահմանում է, որ վարչությունը ստուգում է Երևանի քաղաքապետին ներկայացվող որոշումների եւ կարգադրությունների նախագծերի համապատասխանությունը ՀՀ օրենսդրությանը եւ նշագրում դրանք։ Հարցս ուղղում եմ իրավաբանական վարչության պետ պարոն Թունյանին։ Պարոն Թունյան, արդյոք դուք նշագրել եք այդ որոշումը, որը վերաբերում էր քաղաքապետի կողմից լիազորություններ վերապահելուն քաղաքապետի տեղակալ Հայկ Սարգսյանին, եւ արդյոք խոսքը գնում է մեկ որոշման մասին, ի սկզբանե ձևակերպված, թե ընթացիկ եղել են երկու տարբեր որոշումներ, որոնցից մեկով լիազորությունները նախ վերապահվել են պարոն Հրաչյա Սարգսյանին, հետո այն փոխվել է եւ ավելացվել նաեւ պարոն Հայկ Սարգսյանի անունը։ Խնդրում եմ պատասխանել, նշագրել եք արդյոք դուք այդ որոշումը, թե ոչ։ Շնորհակալություն, պարոն Թունյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ։ Ինչպես ներկայացրեց պարոն Կարեն Համբարձումյանը, դիտարկումները կապված քաղաքապետի բացակայության հետ փոխարինելու հիմքերը ներկայացվեցին օրենքով սահմանված, ինչ վերաբերում է նշագրմանը, ապա քաղաքապետության համաձայն նշագրվում են որոշումները սահմանված կարգին համապատասխան, եւ այս դեպքում նույնպես կատարվել է իրավական վարչության կողմից համապատասխան նշագրում։ Եվ եղել են արդյոք երկու տարբեր որոշումներ, թե դա եղել է մեկ որոշման շրջանակում, որը ի սկզբանե ձևակերպված է եղել քաղաքապետի արձակուրդ մեկնելու ժամանակ, թե որպես արձագանք։ Ինչպես ստիպված նորից կրկնվեմ, պարոն Համբարձումյանը ներկայացրեց, որ քաղաքապետը արձակուրդ մեկնելիս ստորագրել էր համապատասխան կարգադրություն, որով եւ սահմանվել էր նշված գործառույթը։ Շնորհակալություն, պարոն Համբարձումյան, համեցեք նաեւ պարզաբանում, եթե պետք է։ Ուրեմն մի հստակ պարզաբանում, ընդհանուր առմամբ իրավունքեությունը նաեւ որ օրենքն է մարդու համար, այլ ոչ թե մարդը օրենքի համար։ Այս բոլոր պարզաբանումների վերջնական պատասխանը պարոն Խաժակյանը ոնց հասկացա կարող ստանալ դատախազությունից, որտեղ պատրաստվում է դիմել։ Շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ, անցնենք առաջ։ Շնորհակալություն, ես դա շատ կարևոր արձանագրում է իրականում պարոն Համբարձումյան, եւ ես հենց այսօր մտածում էի դրա մասին, որ իրականում այդպես է, հա, երբ որ մենք գնում վարչարություն ենք իրականացում, հնարավոր չէ սխալները թույլ չտալ, ես դա շատ լավ հասկանում եմ, շատ բնական եմ դա համարում, ուղղակի քանի որ վերջերս բոլոր պետական պաշտոնյաների մոտ սովորություն է ձևավորվել, եւ մենք էլ ընդօրինակել ենք այս
սովորությունը բոլոր առիթներով համապատասխան գործեր հարուցել, մենք նման ճանապարհով մենք այդ օրինակը վերցնում ենք, որովհետև հիմա ասենք մարդիկ դատվում են, որովհետև մի քանի օր ուշ են մալբրի ինչ-որ դիմում մուտք քարել կամ չարել, դրա համար հիմա սա ընդհանուր տենդենս է, որին մենք փորձում ենք հետևել, եւ նաեւ որպես լրացում ասեմ, որ վերջերս դեպք եղավ, երբ քաղաքացուն տրվել էր շինթույլտվություն, բայց վարչական շրջանի աշխատակիցը պետք է տրամադրեր նաև համապատասխան ապեզե կոչվածը, և ի սկզբանե այն չէր տրամադրվել տվյալ պաշտոնյայի սխալով, և երբ այդ քաղաքացին դիմել էր կադաստր, որպեսի գրանցում իրականացվեն, իրենից պահանջել են ապեզեն։ ԱՊԶ-ը չկար, հետին թվով բնականաբար հրաժարվեցին ԱՊԶ-ը տրամադրեն, և այդ քաղաքացին ներկայումս չի կարողանում սեփականության վկայական հանել։ Ես իհարկե շնորհակալ եմ վարչական շրջանի ղեկավարին, ով հետևողականություն ցուցաբերեց այս հարցի կապակցությամբ, բայց երևի արդեն մի ամիս է անցել, և այդ քաղաքացին ընկել է երկու պետական մարմինների դուռը, որովհետև ներքին օղակներում հրաժարվում են որևէ կերպ օրենքը կիրառել մարդու համար, ինչպես դուք նշեցիք, բայց փաստորեն վերին օղակներում այդ սկզբունքը այդքան էլ չի պահպանվում։ Եվ ես ցանկանում եմ երկրորդ հարցս անմիջապես հնչեցնել, որը վերաբերում է հնգամյա զարգացման ծրագրին։ Ներկայացվել է հնգամյա զարգացման ծրագիր քննարկման համար, որը պետք է դեկտեմբերին ներկայացվի ավագանու հաստատմանը, և մենք հստակ մատնանշում ենք Երևանի Տիմ օրենքի և Տիմ օրենքի սահմանափակումները հնգամյա զարգացման ծրագրի փոփոխելիության։ Հնգամյա զարգացման ծրագիրը մենք 2018 թվականին ընդունել ենք Տիմ օրենքի համապատասխան հոդվածով, որտեղ հստակ արձանագրված է, որ հնգամյա զարգացման ծրագիրը կարող է փոխվել հաշվետու տարվա հաջորդ տարվա հաշվետվության ընթացքում, այսինքն 2020 թվականի մինչև մարտը մեզ պետք է ներկայացվեր տարեկան հաշվետվություն, և դրա հետ քննարկվեր հնգամյա զարգացման ծրագիրը։ Նոր դրանից հետո հնարավորություն կստեղծվեր փոփոխություն իրականացնելու հնգամյա զարգացման ծրագրում, բայց եթե մենք այս նորմն էլ մի կողմ դնենք և բացառապես առաջնորդվենք Երևանի Տիմ օրենքի համապատասխան հոդվածով, որին նախագծում ընդհանրապես հղում չկա, այնտեղ էլ ասվում է, որ որևէ ծրագիր, որը պետք է դուրս գա հնգամյա զարգացման ծրագրից փոփոխության տեսքով, այն պետք է լինի հիմնավոր խոչընդոտի առկայության դեպքում, այսինքն նախ մեզ պետք է ներկայացվեին հիմնավորումներ, թե ինչու օրինակ Արշակունյաց Գարեգին Նժդե այդ խաչմերուկի հանգույցը չի իրականացվելու, ինչ խոչընդոտներ կան դրա հետ կապված, նոր այդ փոփոխությունն իրականացվեր։ Հարցս, չգիտեմ, պան քաղաքապետ, երևի ձեզ հնչեցնեմ, ուսումնասիրվել են արդյոք այս իրավական ակտերը, և համարում եք արդյոք, որ հնգամյա զարգացման ծրագիրը մի փաստաթուղթ է, որը կարելի է ցանկացած պահի փոփոխել, ցանկացած ծրագիր հանել, եթե չի ընդունվում այն մեկնաբանությունը, որ օրենքով կան սահմանափակումներ։ Շնորհակալ եմ։ Բնականաբար, եթե մի փոփոխություն լինում, պետք է այդ փոփոխությունը լինի օրենքի սահմաններում, իսկ ինչի ասում օրենքը, կարծում եմ մեկնաբանի պարոն Համբարձումյանը համեցեք։ Երեք հոդվածն է կանոնակարգում այդ հարցը։ Հիմնավոր փոփոխությունների դեպքում քաղաքապետը կարող է նախաձեռնել այդպիսի փոփոխության իրականացումը, հստակ գրված է, և ընդհանուր առմամբ էլի վերադառնանք էությանը, այդ հինգամյա ծրագիրը ոչ մագաղաթի վրա է գրած, ոչ էլ սեպագիր արձանագրությունը, եթե ընդունվել է, ենթադրվում է այդ օրենքով նախատեսված հիմքերի առկայության դեպքում կարա փոխվի։ Շատ շնորհակալություն, պարոն Համբարձումյան։ Շնորհակալություն, պարոն Համբարձումյան, ձեր տեսակետը հստակ է, ոչ մի բան էլ քարի վրա չի գրած, ոնց ուզենանք կարող ենք փոփոխել, օրենքում ոչինչ, որ սահմանափակում է նախատեսված հնգամյա զարգացման ծրագրի վրա, ոնց գրենք այդպես կփոխենք, օրենքում ոչինչ, որ սահմանափակում է գրված, որ քաղաքապետի առաջին տեղակալից բացի ուրիշ ոչ ոք իրավունք չունի այդ լիազորությունը իրականացնել, ոչինչ դա էլ կանենք, և փաստորեն ես հասկացա, որ պարոն քաղաքապետ ձեր իրավական խորհրդատուն պարոն Համբարձումյանն է, որ ձեզ այս բոլոր կետերի խորհուրդները տվել է, և ես ցավում եմ, որ
դա ընդհանուր առմամբ լավ տեղ չի տանելու, որովհետև սրանք օրենքի խախտումներ են, հիմա սա չարձանագրվի, հետո է արձանագրվելու կրկին վատ ավանդույթի արդյունքով, եւ երբ հաջորդ ամեն հաջորդ եկած իշխանությունը նախկինի թղթերն է փորփրում, տեսնի ինչ ապօրինություններ կան, հիմա ինչպես այդ ավանդույթը դրվել է եւ այն սխալները, որոնք որ դուք եք ընդհացիկ թույլ տալի այն խախտումները, սրանք պետք է արձանագրվեն, եւ ինչը իմ համար ցավալի երևույթ է, որովհետեւ մենք որպես ընդդիմադիր խմբակցություն մեզ վերապահել ենք այդ լիազորությունը, ցույց տանք, մատնանշենք, ասենք 5-ամյան հիմա իրավունք ունենք այս նախագծով փոփոխելու, որևէ մեկը չի մտածում, ասեք եկեք քննարկենք, գուցե այդ մտահոգությունները ճիշտ են, դուք ոնց ճիշտ համարում եք, արեք, հետո ժամանակ կա ամեն ինչի գնահատականը կտա։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ, որ անհանգստանում եք ինձ համար, դա հաճելի առնվազն։